Հոկտեմբերի 26-ից նոյեմբերի 3-ը մայրաքաղաքում ջազային տրամադրություն է։ Ջազի հայկական ասոցիացիան սկսեց Երևան Ջազ Ֆեսթ 2017-ը։ Փառատոնի կայացման աջակցել են Երևանի քաղաքապետարանը, Հայաստանի մշակույթի նախարարությունը և Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը։ Ի պատիվ հայ-ամերիկյան դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակի։ Փառատոնն անցկացվում է Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանի հովանու ներքո։ Այս տարի Երևան Ջազ Ֆեսթի հյուրը ամերիկացի ջազ երաժիշտ, կոմպոզիտոր, գործիքավորող Մարկուս Միլերն է։ Նախքան համերգը տեղի ունեցած ասուլիսին Միլերը և հայ ջազմենները ներկայացրին փառատոնի մանրամասները։ Այս տարի այն նվիրված է Զիլդյան բրենդի հիմնադիր Հայազգի Ավելիս Չիլջանին, մարդ, ով սկիզբ դրեց համաշխարհային ճանաչման հարվածային գործիքների ծնցվաների արտադրության, ասաց ջազի հայկական ասոցիացիայի նախագահ Կամո Մովսեսյանը։ Միլերին ուղղված հարցերը շատ են, կրած երաժշտական ազդեցություններից մինչև նախընտրած գործիքն ու ջազի առեղծվածը։ Լսել էի Երևան Ջազ Ֆեսթի մասին և փառատոնին չմասնակցել պարզապես չէի կարող։ Տարբեր երաժշտական գործիքների եմ տիրապետում, բայց նախընտրում եմ բասը, Մայլս Դևիս, Էրիկ Կլեպտոն, Լյութեր Վանդրոս և այլք։ Տարիների համագործակցության ընթացքում շատ բան եմ սովորել այս երաժիշտներից, հոստովանեց Մարկուս Միլերը։ Երբ ջազի մեջ ես, սրահում միշտ տրամադրություն կա, հետևաբար նվագելիս ուշադիր հետևում եմ մարդկանց և ըստ նրանց տրամադրության անընդհատ փոխում եմ երաժշտությունը։ Այս առումով ջազը յուրօրինակ արտահայտչամիջոց է, ասում է երաժիշտը։ Ծանոթ եմ ձեր հայրենակցի ստեղծած գործիքներին, բայց հայկական երաժշտության մասին դեռ շատ բան չգիտեմ, ուստի Հայաստանից կհեռանամ շատ ձայնասկավառակներով, ասում է Միլերը։ Ասուլիսից հետո Միլերը երաժիշտներ Ալեքս Հանի, Ալեքս Բեյլիի, Բրեդ Ուիլյամսի և Ռասել Գանի հետ ելույթ ունեցավ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Ողջ երեկոյի ընթացքում հնչեցին երաժշտի հայտնի և սիրված ստեղծագործությունները։ Հայրս 92 տարեկան է և առ այսօր ամեն շաբաթ երգեհոն է նվագում եկեղեցում։ Նա դասական երաժիշտ է և ես շատ բան եմ սովորել նրանից, ասաց Միլերն ու կատարեց նաև հորը նվիրված իր ստեղծագործությունը։ Սոնա Խաչատրյան, Ձայնագիր։